Բոլոր նյութերն ու լուսանկարները պատմում են 2008-ի պայքարի մասին, որի մասնակիցներից էր նաև Կարեն Թարխանյանը։ Մեր արդարության համար ենք պայքարում, որ ասենք անմեղ տեղը մարդկանց տաս ողված երեխեք, ասենք բոլորն էլ իմ նման, ոնց որ ասած, ամեքը մի տան լույս են էլի։ 2008-ի մարտյան դեպքերի ժամանակ ոստիկանները թիրախավորել էին Կարեն Թարխանյանի մեքենան։ Մարտի 2-ին կանգնեցրել են, իրեն իջեցրել և բերման ենթարկել ոստիկանություն, բռնության ենթարկել, փորձել կեղծ ցուցմունք կորզել։ Ուղղամ մի քանի օր էլի տենց դաժան բռնություններով բաներով կարմասում, ասում են, պետք է ցուցմունք տու, թողան գնաս Նիկոլ Փաշինյանի և Խաչը Տուրսուքյասյանի դեմ ցուցմունք տու, որ իրանց կոչերին է ենթարկվել, բան ասենց էլի մոլորյալ եք, թողեն կգնաս, ես էլ ցուցմունք չեմ տալի։ Կարեն Թարխանյանին մեղադրանք է առաջադրվել զանգվածային անկարգությունների մասնակիցներին մետաղյա ձողեր բաժանելու իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնություն գործադրելու համար, դատապարտվել է 4 տարի ազատազրկման։ Անգամ չեն ճանաչի իմ վրա ցուցմունք տվողները, չեն կարողացել ասեն ինչ շորերով եմ եղել, մեկը մի բան ասե, մեկը մի բան ասե։ Չի բացառվում Կարեն Թարխանյանի գործով 2008-ին կայացված դատական ակտը բեկանվի։ Գլխավոր դատախազ Արթուր Դավթյանի վերջին բողոքը վերաբերում է Կարեն Թարխանյանի և Իսահակ Մալխասյանի դատավճիռներին։ Հայաստանի գլխավոր դատախազության իրականացրած դատավճիռների քրեական գործերի նյութերի ուսումնասիրությամբ պարզվել է, որ նշված երկու գործով մեղադրական դատական ակտ կայացնելիս դատաները թույլ են տվել արդարադատության բուն էությունը խաթարող հիմնարար խախտումներ։ 2008-ի մարտի 1-ի 100 դատական գործերով դատախազությունը դեռևս ներկայացրել է 15 բողոք՝ դատական ակտերը վերանայելու և մեղադրական դատավճիռները բեկանելու պահանջով։ Քրեական գործի քննության ընթացքում այդ գործով դատապարտված Արամ Բարեգամյանի վերաբերյալ ձեռք են բերվել այնպիսի տվյալներ, որոնք վկայել են, որ անձի վերաբերյալ մեղադրական ցուցմունքներ տվող անձինք, դրանք ինչ-ինչ պատճառներով են տվել արդնիականացնող մարմնին։ Մուշեղ Սաղաթելյանի գործով մի հետ վճիռը դարձավ նոր հանգամանք։ Դատախազությունն այդ հիմքով վճռաբեկ բողոք ներկայացրեց, գործն ուղարկվեց նոր քննության, Սաղաթելյանն արդարացվեց։ Այսքան երկարատև պայքարից հետո վերջապես արդարությունը հաղթանակեց։ 14 բողոք ներկայացվել է հիմնարար իրավունքի խախտման հիմքերով։ Երեքի հասիատերը վերաքննիչ դատարանն է, 11-ինը վճռաբեկը։ Վերաքննիչ բողոքներից մեկով կայացվել է որոշում, դատական ակտը բեկանվել է, ճանաչվել է Հովհաննես Ղազարյանի անմեղությունը։ Մյուս երկու բողոքները քննարկվում են։ Վճռաբեկ դատարանը որոշում է կայացրել ներկայացված բողոքների հիման վրա Սմբատ Այվազյանի վերաբերյալ գործով, որով նույնպես փաստվել է Սմբատ Այվազյանի անմեղություն նրա մերձագրված արարքներում։ Հայաստանի նոր անկախ պետությանն ու մեր իրավական համակարգի համար սա կարելի նորություն է։ Նորությունն է, որովհետև մինչև այդ նախկինում կայացված 10 տարի կամ 9 տարի առաջված դատական գործերով դատախազության կողմից վճռաբեկ բողոքներ ես չեմ հիշում անձամ։ Կարեն Թարխանյանի խոսքով իր նկատմամբ հետապնդումների բռնության հետևանքով կորցրել է աչքի տեսողությունը։ Պահանջել ենք միջևեր, որ արդարացվի, որ նման դեպքեր այլևս չլինեն, էլի։ Կարեն Թարխանյանը պատմում է ծանր ապրումների հետևանքով կորցրեց նաև մորը։ Դատախազը վստահեցնում է, բոլոր գործերը վերանայման փուլում են, հիմքերի առկայության դեպքում բողոքներ կկազմվեն, կներկայացվեն դատարան։ Մայա Խաչատրյան, Գևորգ Թոսունյան, Վահե Դավթյան, Էդմոն Հակոբյան, Կիրակ Նորյալ ուրեր։